չեմ կարծում, որ դրանով վախեցրեցին, բայց դրանով սպանեցին մարդուն։ Սա ևս Նիկո անձամբ Նիկոլի խղճի վրա ևս մի մահ, և այդ մահերի թիվը գնալով աճում է։ Ինչ վերաբերում է անդիմադիր պատգամավորներին, ես խորհուրդ կտայի րոպե առաջ շպրտակել այդ մանդատի մեջ, ծալել և շպրտել Նիկոլի երեսին։ Այսօր մի բան են ասում, այսօր թքում են, հետո իրան թքածը լզում են, ինչ ասեմ, ցավալի է, որ ուսադիրներ են, գեներալական ուսադիրներ կրող մարդիկ կարող են այսպես արագ փոխել իրենց դիրքորոշումը և ուրեմն հայտնվել այսպիսի խղճուկ վիճակ, որ Նիկոլի այսօրվա այդ ջղաձիկ քայլերը բխում են հոգեվարկից, նա հասկանում է, որ ամեն օր կրճատվում է իր ուրեմն այդ աթոռին նստելու ժամկետը։ Ինչ վերաբերում Տիգրան Խզմալյանին, ապա ճիշտ կլներ մի հատ ԴՆԹ տեստ անցկացվեր, որ հասկանանք այս մարդը ինչ արյուն է մեջ խոսում, ինչ ազգության արյուն է խոսում, որ բարև ձեզ, Կրկինուր Փատիրիկունն է, եւ շաբաթվա գլխավոր իրադարձություններն ամփոփում ենք, ուժեղ Հայաստան-Ռուսաստանի Ընդհանուր Միության Շարժման Գործադիր Կոմիտեի անդամ, Ցինկուսակցիան նախագահ Հայկ Բաբուխանյանի հետ։ Պարոն Բաբուխանյան, այսօր ցավալի լուրով պիտի սկսենք մեր զրույցը, քիչ առաջ տեղեկացանք, որ պրոդյուսեր Արմեն Գրիգորյանը հենց դատական նիստի ժամանակ նախուշագնաց եղավ և լոպեներ անց մահացավ, նույնք շտապօգնությունը փաստորեն չհասցրեց գալ։ Ինչ կասեք այս իրավիճակի մասին, որովհետև Արմեն Գրիգորյանի գործը ըստ էության ամբողջությամբ քաղաքական էր, փաստաբանները բազմիցս նշել են, որ նա առողջական խնդիրներ ունի և քաղբան տարկյալ է։ Բարև ձեզ, նախ թույլ տվեք ցավակցել Արմեն Գրիգորյանի հարազատներին և մտերիմներին։ Ինչ վերաբերում է գործին, ապա ակնհայտ է, որ այս ևս մեկ մահը Նիկոլի խղճին է, որովհետև ակնհայտ է, որ Արմեն Գրիգորյանը ենթարկվում էր քաղաքական հետապնդումների և դա չէին էլ թաքցնում, որ ամբողջ խնդիրը քաղաքական հետապնդումներ, պատժելներ, ընդդիմադիր մի խոսք ասողի և ուրեմն դրանով նաև վախեցնել մնացածին, հա, չեմ կարծում, որ դրանով վախեցրեցին, բայց դրանով սպանեցին մարդուն։ Սա ևս Նիկո անձամբ Նիկոլի խղճի վրա ևս մի մահ, և այդ մահերի թիվը գնալով աճում է, գնալով ուրեմն այդ մարդկանց թիվը, ովքեր դարձել են Նիկոլի զոհը, ցավոք սրտի մենք տեսնում ենք թե պատերազմի զոհերը, թե ուրեմն դրանից հետո տեղի ունեցած բազմաթիվ խայտառակ դեպքերը, վերջերս տեղի ունեցավ ուրեմն ապարանում այդ հայտնի միջադեպը, որտեղ ԿՊԱ-կաններն էին կանգնած, անմիջապես ուրեմն դրա թիկունքում, այդ գործի թիկունքում ոչ մեկ պատասխանատվության չի ենթարկվեց, դրանից առաջ բազմաթիվ էլի դեպքեր, երբ որ սպանություններ են տեղի ունեցել կամ ծեծ կրտուկներ ԿՊԱ-կանների, հարազատների, նույն ուրեմն Խաչիկ Սուքիասյանի եղբոր դեպքը հիշեք, երբ որ մի խայտառակ լպիր կեցվածք էր դրսևորվել, միջև էդ հիշեք ուրեմն Վայոց Ձորի դեպքը, միջև էդ հիշեք Թոխմախում սպանությունների դեպքը, այնտեղ ամեն տեղ ԿՊԱ-կաններն են, ամեն տեղ ԿՊԱ-կանները կանգնած են այդ սպանությունների, ծեզ կրտուկների, այդ լպիշության, այդ ուրեմն դաժանության հետևում, ոչ մեկ չի պատժվում, հիմա այդ էլի չեմ կարծում, որ որևէ մեկը կպատժվի, բայց առաջին մեղավորը և առաջին պատիժ կրողը պետք է լինի Նիկոլը։ Վերցրեք, թե այն դեպքը, երբ որ հղի կնոջը, Նիկոլի ուրեմն կորտեժը, որը վախից և սարսափից, իրիսկ ժողովրդից վախենալով ուրեմն հազարի վրա քշում են, որպեսզի հանկարծ ուրեմն մեկը թարս չնայի Նիկոլին, և ահա ևս մի դեպք, որում այդ մարդը խափանման միջոցը նույնիսկ կալանք չէին ընտրել, Արմեն Գրիգորյանի դեպքում ընտրեցին կալանք։ Այո, այո, ուրեմն Արմեն Գրիգորյանի դեպքում կալանք, խափանման միջոցը, այն դեպքում, որ բազմիցս ասվել է, որ մարդը ունի առողջական խնդիրներ, հիմա Նիկոլ ստացար ևս մի մահ, հա, ստացար, և ուրեմն քո այդ արյունարբու այդ ախորժակը անընդհատ ուրեմն նոր զոհեր է պահանջում, և դու ստանում ես այդ նոր զոհերը, մինչև երբ, մինչև երբ պետք է այսպես շարունակվի,
իսկապես դա արդեն օրհասական հարց է։ Պարոն Բաբախանյան, նույն պատժամիջոցների այսպես ասած շարքում նաև ազգային ժողովի պատգամավորների, անդիմադիր պատգամավորների մանդատների հարցն է, հա, խիստ հետևողական փորձում իշխանությունը տանել, և ազգային ժողովի խորհրդի նիստում երեք որոշվեց, որ ըստ օրենքով սահմանված կարգի ևս մեկ շաբաթ կսպասեն պատգամավորների չներկայանալու դեպքում արդեն կդիմեն սահմանադրական դատարան մանդատների ձգելու հարցում։ Ինչպես եք վերաբերում այս գործընթացին և հիմա ինչ պիտի անի վերջո այդ ընդդիմադիր պատգամավորները, որոնք ազգային ժողովում չեն, փողոցում են շաբաթը մեկ անգամ հարավակներ անելով։ Ուրեմն բոյկոտ դա քաղաքական պայքարի և նաև պարլամենտական պայքարի ձև է։ Եվ բոյկոտի միշտ դիմել են ընդդիմադիր խմբակցությունները բոլոր խորհրդարանների ժամանակ, բոլոր գումարների ժամանակ, դա նորմալ պայքարի, նորմալ քաղաքական դիրքորոշում արտահայտելու միջոց է, և նույն Նիկոլը իր պատգամավորներով, երբ որ ընդդիմադիր էր, նույնպես դիմում էր բոյկոտի, դուրս էին գալի դահլիճից կամ չէին մասնակցում այս կամ այն նիստին, հայտարարելով, որ դա քաղաքական դիրքորոշում է, ոչ թե ուրեմն պարզապես բացակայություն։ Պետք է տարբերել պարզապես բացակայությունը և քաղաքական դրդապատճառներով բոյկոտը նիստի, որ երբ որ հայտարարվում է դրա նպատակը, դրա պատճառները և պահանջները։ Ուրեմն, բայց մենք տեսնում ենք, որ Նիկոլը եղել է լրագրող, հիմա լրագրողների դեմ է գործում, եղել է ընդդիմադիր պատգամավոր, հիմա ընդդիմադիր պատգամավորների դեմ է գործում, այսինքն սա այն դեպքն է, երբ որ չարիքը, ուրեմն հենց իր մեջ է, և այդ չարիքը ինքը տարածում է բոլոր այն ասպարեզներում, ուր նա կպնում է, որտեղ նա ինչ-որ մի բան ուզում է անել, նա անում է միայն չարիք։ Եվ հիմա տեսեք, ընդդիմադիր պատգամավորների իրավունքների բացահայտ ոտնահարում է այս գործընթացը, թե նա ուզում է ասել, որ տեր է այս երկրում, ինչ կուզի կանի, և մնացածը ծառաներն են, ուրեմն այդ տիրոջ, այսպիսի տերերի վաղճանը եղել է, ինչպես մենք գիտենք, պատմությունից շատ վատ և շատ անգամ շատ դաժան, որովհետև այսինքն իրենց, որ տեր են հորջորջում մնացածին ծառա, այդ դեպքում ուրեմն ավարտը լինում է շատ տխուր, և դա պետք է հասկանան նրանք, ովքեր փորձում են այսօր դիկտատուրա հաստատել երկրում, արդեն հաստատել են կարելի ասել, և այդ դիկտատուրայի հետևանքով այսօր էլ եղավ շատ արժանավոր մարդու մահ, և լավ, ասենք նա զրկեց մարդկանց մանդատից, և ինչ է ստանալու, սա ցույց է տալիս, որ այս իշխանությունը վախեցած է, սարսափած է, ագոնիայի մեջ է, և այդ ուրեմն հոգեվարկ է ապրում, այդ հոգեվարկի մեջ փորձում է ուրեմն հնարավորինս ամրացնել իր իշխանությունը, կարճել իր իշխանությունից, որտեղ որևէ բան երկրում նա անել չի կարող, ոչ կառուցել, ոչ ապահովել, ոչ պաշտպանել, ոչ ուրեմն վարկը երկրի բարձրացնել, ոչ տնտեսությունը, ոչ մարդկանց ապրելակերպը, մարդիկ փախնում են երկրից, բարացիորեն փախնում են, Մեքսիկայով, չգիտեմ, անապատներով, ավտոբուսներով, ոտքով փախնում են Նիկոլի խունտայից, Նիկոլի ահավոր խունտայից մարդիկ փախնում են, ով որտեղ կարող է, և ուրեմն սրանք հասկանալով, որ գտնվում են համատարած ատելության կիզակետում, վախեցած ուրեմն փորձում են այսպես լրացնել։ Ինչ վերաբերում է ընդդիմադիր պատգամավորներ, ես խորհուրդ կտայի րոպե առաջ շպրտակել այդ մանդատի մեջ, ծալել և շպրտել Նիկոլի Երեսին, որովհետև եթե նրանք այդ մանդատի, նրանք էլ չպիտի կարճած լինեն մանդատից։ Բայց այստեղ ուրիշ մտավախություն կա, հա, նրանց մանդատները դնելու դեպքում ցուցակի ներքևի շարքերում են թեկնածուները հայտնվելու խորհրդանում, արդյոք կա վստահություն, որ նրանք էլ կթքեն, թե կգտնվեն մարդիկ, ովքեր կվերցնեն։ Ցուցակը դրանք կուսակցություններն են ձևավորել, և կարծում եմ, որ գիտեն ումից են ձևավորել այդ ցուցակը, և թեև Թաքու Թովմասյանի դեպքում, ոնց որ թե և Իշխան Զաքարյանի դեպքում առավել ևս, արդեն մենք տեսնում ենք որոշակի խնդիրներ, բայց հուսան, որ այդ ցուցակը առաջի համարից մինչև վերջի համար, մեկ-երկու գուցե բացառությամբ,
բայց ուրեմն ենթարկվում է կուսակցական ուրեմն կարգապահությանը եւ մյուսները անկախ տեղից ցուցակում ներքև կլինեն, վերև կլինեն, մեջտեղ կլինեն, նույնպես դուրս կգան եւ կասեն, այս դուք ձեր մանդատները, ձեր սեփականաշնորհված խորհրդարանը, ձեր սեփականաշնորհված դատարանները վերցրեք, կերեք, զղտկվեք ու ընդհանրապես ուրեմն մենք ձեր հետ որևէ առնչություն չենք ուզում ունենալ, անգամ այդ մանդատով կապ ունենալ ձեզ հետ։ Այս շաբաթ մի հարցում հաջողել է իշխանությունը, վերջապես ունենք գլխավոր շտաբի պետ, գտնվեց մի գեներալ, ով ստանձնեց այս պաշտոնը, ընդ որում արդեն ոչ թե բավական լուրջ լծակներով, այլ փոխնախարարի, այսպես ասած, կարգավիճակով պաշտպանության նախարարի Էդվարդ Տարասյանն է գեներալ, այսուհետ լինելու մեր գլխավոր շտաբի պետը, ով ընդամենը պատերազմից հետո մյուս գեներալների հետ հայտարարում էր, որ այս իշխանությունը ադեկվատ չէ եւ պետք է հեռանա, հիմա իրենց մոտ աշխատելու է գլխավոր շտաբի պետ։ Ինչ կասեք այս մասին, բանավոխեն։ Գիտեք, այդ սկզբունքայնության պակասը շատ բնորոշ է մեր հասարակության եւ ավելի շատ հասարակության վերնախավերի, վերնախավերում գտնվող մարդկանց համար։ Այսօր մի բան են ասում, այսօր թքում են, հետո իրանց թքածը լզում են, ինչ ասեմ, ցավալի է, որ ուսադիրներ են, գեներալական ուսադիրներ կրող մարդիկ կարող են այսպես արագ փոխել իրենց դիրքորոշումը եւ ուրեմն հայտնվել այսպիսի խղճուկ վիճակում։ Ճիշտ ասած, չեմ լսել երբևէ նման գեներալի անուն, երևի թե այդպես մեծ խրանքներ ոնց որ թե չի կատարել։ Բոլոր դեպքերում գլխավոր շտաբի ղեկավարներին փոխում են միանգամյա ձեռնոցների նման, այսպես փոխում են, շպրտում են դեն, թե նախարարը պաշտպանության, թե հիմա այս գենշտաբի պետը, բան ցույց է տալիս այդ ամենը, որ ամեն ինչ արվում է, որպեսզի Հայաստանի պաշտպանունակությունը վերացվի, ոչնչացվի, որպես ուրեմն բանակ ունեցող երկիր մենք չլինենք։ Մեր բանակը, այսպես ասած, լինի այս թույլիկ, ձևական, խղճուկ եւ ի վիճակի չլինի պաշտպանել երկրի տարածքային ամբողջականությունը, թեև հիմա էլ չի պաշտպանում, եւ պաշտպանել ուրեմն մեր երկրի անվտանգությունը, թեև էլի մեր բանակը այսօր ցավոք սրտի չի պաշտպանում մեր անվտանգությունը, այլ պաշտպանում է մեր դաշնակցի բանակը, Ռուսաստանի բանակը։ Բանակի փոխարեն ոստիկանությունն են ամեն կերպ փորձում ուժեղացնել, հիմա էլ ներքին գործերի նախարարությունն է ձևավորվում։ Սա նշանակում է, որ նաև ուժային կառույցները փորձում են քաղաքականացնել եւ կուսակցականացնել հնարավորինս։ Բացահայտ է դարվում, այսինքն չեն էլ թաքցնում, որ դա ախրանկա, ախրանկա է, հասկանում եք, այսպես է կոչվում, այսինքն քաղաքական ոստիկանություն, քաղաքական հետապնդումների նպատակը հիմնական դրված է լինելու այդ ոստիկանության վրա, այո, երբ որ ոստիկանությունը առանձին մարմին էր, նա քաղաքական նպատակներ չուներ եւ իմաստը դա էր, երբ որ դա դառնում է նախարար, արդեն վարում է քաղաքականություն, երբ որ այդ նախարարը դառնում է կուսակցական նախարար, նա դառնում է այդ կուսակցության քաղաքականությունը վարող մեկը, թեև ամբողջ աշխարհում ընդունված է, որ եթե անգամ նախարար է, ապա նախարարը վարում է ոչ թե քաղաքական գիծ, այլ վարում է երկրում ներքին անվտանգությունը եւ ուրեմն քաղաքացի իրավունքների պաշտպանությունը ապահովող քաղաքականություն, ոչ թե քաղաքական կուսակցության ինչ-որ դիրքորոշում։ Ես այս էլ եմ ասում, որ Նիկոլի այսօրվա այդ ջղաձիկ քայլերը բխում են հոգեվարկից, նա հասկանում է, որ ամեն օր կրճատվում է իր ուրեմն այդ աթոռին նստելու ժամկետը եւ այդ ավազե ժամացույցներ կան, չէ՞, որ շուռ է տալիս, այդ ժամացույցը շուռ է տրված եւ այդ ավազը հոսում է ներքև եւ նա գիտի, որ այդ ավազը հատելու է եւ այդ ժամանակ նա պետք է պատասխան տա։ Նա գիտի, ամեն ժոպե, ամեն վարկյան, ամեն ուրեմն գիշեր տեսնում է այդ պահը եւ փորձում է հետաձգել այդ պահը, գուցե եւ կարողանա հետաձգել 1 ամիս, եւ 6 ամիս, չգիտեմ, բայց
գալու է այդ պահը, դա անխուսափելի է, եւ այդ ժամանակ նա պատասխան է տալու, եւ այդ թվում պատասխան է տալու այսօրվա Արմեն Գրիգորյանի մահվան համար։ Բավական հետաքրքիր զարգացում են տեղի ունենում աշխարհում, որոնք ուղիղ առնչվում են մեզ CNN-ով Bolton-ը, հա, Ամերիկայի, այսպես ասած, բարձրաստիճան պաշտոնյան, որը 2018 թվականին նաև Հայաստանում է եղել, հայտարարեց, որ ինքը մասնակցություն է ունեցել տարբեր երկրներում հեղափոխությունների, հա, այսպես ասած, ուղիղ ձևով։ Ինչ կասեք այս մասին, եւ արդյոք Bolton-ը նաև իր ուրույն ներդրումն ուներ նաև 2018-ի Թավշյա հեղափոխության ժամանակ։ Bolton-ը հաստատեց այն, ինչ մենք ասում ենք մշտապես։ Առաջինը, որ Միացյալ Նահանգները զբաղված են աշխարհով մեկ իրենց հաճո կառավարություններ իշխանության բերելու գործով։ Եվ դա կոչվում է նարնջագույն հեղաշրջում, եւ այդ նարնջագույն հեղաշրջումները Միացյալ Նահանգները արել են ամենուրեք, եւ ուրեմն փորձել են դրանով աշխարհը դարձնել կառավարելի իրենց կողմից, երկրներին զրկել են ինքնիշխանությունից, երկրներին զրկել են որևէ ուրեմն անկախության նշուրներից, եւ սարքել են ուրեմն այսպես տեղադրելով այստեղ կամ այնտեղ իրենց դրածուներին արտաքին կառավարում են ապահովել գրեթե աշխարհի մեծ մասում։ Եվ Bolton-ը պարզապես խոստովանեց դա։ Հակառակ դեպքում ուրեմն Bolton-ի արածը, եթե նայում եք, ըստ էության քրեական հոտված է։ Այլ երկրներում իշխանությունը փոխել, սեփական մարդկանց դնել իշխանության գլուխ եւ այլ եւ այլ, եւ դարձնել այդ երկրներին ուրեմն վասալ եւ դրսից կառավարվող արտաքին կառավարման մեջ գտնվող տարածքներ, ոչ թե երկրներ, այլ տարածքներ, եւ ոչ թե կառավարություններ, այլ դրածո ուրեմն ադմինիստրացիա, հա, օկուպացիոն ադմինիստրացիա։ Պարտադիր չի երկիրը ուժով գրավել, այլ կարելի է պարզապես վերցնել գլուխը, վերցնել կառավարությունը, դնել սեփական ադմինիստրացիան, եւ դու օկուպացրեցիր երկիրը առանց մի կրակոցի, առանց մի չարչարանքի։ Ամերիկացիները դրա վարպետներն են, եւ Bolton-ը ասեց այն, ինչ որ մենք առանց այդ էլ գիտենք, պարզապես այդ խոստովանությունը, եթե կային մարդիկ, ովքեր ուզում էին չտեսնել իրականությունը, եթե կային մարդիկ, ովքեր ուզում էին ձև տալ, օրինակ չեն հասկանում, որ դա այդպես է, այսօր այդ մարդիկ արդեն չեն կարող շղթել այն, ինչ որ արդեն խոստովանում են իրենք ամերիկացիները։ Եվ երկրորդը, էլի մենք անդադար ասել ենք, որ 18 թվականի հեղաշրջումը, որը կազմակերպեց Նիկոլը, ավելի շատ կազմակերպեցին ամերիկացիները եւ արևմտյան այլ ուժեր, բերելով Նիկոլին եւ դնելով որպես օկուպացիոն ադմինիստրացիա, հա, Նիկոլը դա օկուպացիոն, սորոսական օկուպացիոն ադմինիստրացիա է Հայաստանում։ Դա եւս մեկ անգամ հաստատվեց, որտեղ Bolton-ը, դուք հիշում եք, շատ ակտիվ էր Հայաստանի ուղղությամբ, բազմաթիվ հայտարություններ էր արել Հայաստանի ուղղությամբ, Արցախի հարցի ուղղությամբ, եւ ըստ էության նրա ասացները ցավոք սրտի դարձել են իրականություն։ Իդեպ ԱՄՆ-դեսպանդին Թրեյսին, հա, Հայաստանում գալիս է փոխարինելու Ուկրաինայում գտնվող դեսպանը, նույնիսկ կան տեղեկությունները, որ նա արդեն Երևանում է։ Ինչ կասեք այս մասին, որովհետև օրինակ Տիգրան Խզմալյանը, որը բավական հայտնի, այսպես ասած, քաղաքական գործիչ է, կոնկրետ ուղղված Ռուսաստանի դեսպանատան դեմ ակցիաներ անելով, հայտարարում է, որ սա դեսպան չի լինելու, այլ պարզապես տարոս է Հայաստանի համար։ Գիտեք, ես ուզում եմ, ինչ վերաբերում Տիգրան Խզմալյանին, ապա ճիշտ կլներ մի հատ DNT տեստ անցկացվեր, որ հասկանանք այս մարդը ինչ արյուն է մեջ հոսում, ինչ ազգության արյուն է հոսում, որովհետև այսքան թշնամի լինել հայ ժողովրդին, ну, պետք է տեսնել, էլի, որովհետև տեսեք, նույնը Ուկրաինայում, հա, Ուկրաինայի ղեկավարության մեջ բուն ուղափառ ուկրաինացիները շատ քիչ են։ Ну, երկրի ղեկավարը հրեա է, հա, մնացածի մեջ ուրեմն կան բանով ուկրաինացիներ, բայց ոչ ուղափառ, տարբեր ավանդներին մասնակցող, տարբեր այլ կրոններին ուրեմն դավանող եւ այլ։ Այսինքն բուն ուկրաինացիները
նույն Ուկրաինայում տեղ ունեցավ 14 թվականին, երբ որ ուկրաինական իշխանությունը հեղաշրջման միջոցով հեռացվեց, որին մասնակցեց ամբողջ Եվրոպան եւ Ամերիկան, արևմտյան Եվրոպան, Ամերիկան իրենց բոլոր լծակներով, հա, բացահայտ ծախսվեց մոտավորապես ուրեմն 5-ից 6 միլիարդ դոլար այդ հեղաշրջումը կազմակերպելու համար, եւ ուրեմն բերվեց էլի օկուպացիոն ռեժիմ։ Օկուպացիոն ռեժիմի գլխին ուրեմն դրվեցին մարդիկ, ովքեր ոչ մի կապ չունեն ուկրաինական ժողովրդի հետ, խաղարկվեց ազգայնական, ազգայնամոլությունը, ավելի ճիշտ, ազգայնամոլությունը, եւ ուրեմն սարքեցին մի պոլիգոն հակառուսական գործողություններ, այդ թվում պատերազմական գործողություններ ծավալելու համար Ռուսաստանի դեմ։ Ուկրաինան պետություն չի այսօր։ Ուկրաինան գաղութ է, Միացյալ Նահանգների, Անգլիայի առաջերդին ուրեմն գաղութ է, որը որ այդ գաղութը տալիս է թնդանոթի միս ռուսների դեմ կռվելու համար։ Եվ ցավալի է, որ այդտեղի դեսպանը, որը որ մասնակցում էր գաղութի կառավարմանը եւ գաղութին, գաղութի ոչնչացմանը, գաղութի ուրեմն օգտագործմանը, այդ դեսպանը այսօր տեղափոխվում է Հայաստան, նշանակում է մա գալիս է շատ վտանգավոր մի մեկը, որը որ ունի գաղութը օգտագործելու փորձառություն։ Եվ հասկանալի է, որ քանի Նիկոլը կա Հայաստանը, ուրեմն շարունակում է մնալ, միևնույն ինչքան էլ Նիկոլը փորձի ձև տալ, որ ինքը հայ-ռուսական հարաբերությունները հասկացել է, որ պետք է պահպանել, չէ՞, սկզբից բացահայտ էր դրա դեմ, հետո կամաց-կամաց իր ցույց էր ուզում տալ, որ նա հասկացել է, որ այդպես չի կարելի, բայց հասկանալի է իր էությունը, իր կառավարումը, իր այն թելերը, որոնք գտնվում են ուժերների ձեռքում, գտնվում են Միացյալ Նահանգների, Անգլիայի եւ այլ ուրեմն հատուկ ուրեմն ծառայությունների ձեռքում, եւ ոչ միայն իր, այլ քանիցս եղան հարաբերակումներ շատ-շատերի մասին, արտգործ նախարար Օմեգա, չգիտեմ, այն մեկը եւ այն մեկը, եւ Ռուբինյանը սովորել է Թուրքիայում, չես հասկանում ինչ էր սովորում Թուրքիայում Ռուբեն Ռուբինյան, այս յուրաքանչյուրի մասին բավականին մանրամասն տեղեկություններ կան, որ այդ մարդիկ նրանց թելերը տանում են դեպի արևմուտք։ Եվ ուրեմն հետևապես մենք շարունակում ենք մնալ արևմուտքի Ամերիկայի գաղութ, մենք գտնվում ենք ուրեմն, մեր կառավարությունը հանդիսանում է օտար երկրյա ադմինիստրացիա, Հայաստանում իրականացվում է արտաքին կառավարում, եւ եթե չլներ Ռուսաստանի բլիցկրիգը Ստեփանակերտը պահելու համար եւ Արցախի մնացած մասը, հա, դա բլիցկրիգ էր, որ ռուսները հասցրեցին խափանել արևմուտքի եւ Նիկոլի ծրագրերը, ամբողջ Արցախը Ադրբեջանին հանձնելու հետ կապված։ Եվ եթե չլներ դա, եւ եթե չլներ ռուսական բազան 102-ը, ապա վաղուց այստեղ լրիվ այլ իրավիճակ է ստեղծվել։ Եվ դրա համար ամերիկացիները տարբեր ուրեմն այդպիսի անձնավորությունների ումանում դուք տվեցիք, նրանց միջոցով կանադացիները բացահայտ են ասում, հա, բացահայտ, ասում են, մենք գալիս ենք Հայաստան, ոչ թե Հայաստան այդ դիվանագիտական հարաբերությունները զարգացնելու կամ տնտեսական կամ հումանիտար կամ մշակութային, մենք գալիս ենք, որպեսզի Հայաստանը զերծ պահենք Ռուսաստանից, այսինքն Հայաստանի արտաքին քաղաքականությունը փոխենք, որտեղ Հայաստանի արտաքին քաղաքականությունը հիմնավորված է պայմանագրերով հայ-ռուսական, որտեղ նշված են մեր դաշնակցային հարաբերությունները։ Իրանք գալիս են, ասում են, մենք գալիս ենք, որպեսզի փոխենք ձեր արտաքին քաղաքականությունը, եւ չեն էլ թաքցնում դա, այսինքն որ գալիս ենք ուղիղ ձեր մոտ եւս մի հեղաշրջում անենք, եւս մի ուրեմն հիմա էլ արտաքին հարաբերություններում հեղաշրջում անենք, եւ ուրեմն սա ակնհայտ ոտնահարում է մեր ինքնիշխանությունը։ Դուք բազմիցս ձեր ելույթներում եւ նաեւ ակցիաները իրականացրել ամերիկյան լաբորատորիաների դեմ, հա, Հայաստանում։ Այսօր արդեն պարզ է դառնում, որ COVID-ը ստեղծվել է ԱՄՆ լաբորատորիայում, եւ այդ մասին հենց հայտարարում են ամերիկացիները։
ինչ է սա նշանակում, պարոն Աբուխանյան, եւ արդյոք ամերիկյան բիոլաբորատորիաները փակելուն այլ ընտրանք մնաց այլևս Հայաստանին, թե ոչ? Այդ այլ ընտրանքը ընդհանրապես աշխարհում չկա, պետք է փակվի, որովհետեւ այո, հիմա ամերիկացիները, գիտնականները նրանց հայտարարում են, որ այո, այն ստեղծվել է ամերիկյան բիոլաբորատորիայում, եւ տեսեք, երբ որ ռուսական զորքերը եւ Դոնեցկի բանակը ազատագրեցին իրենց տարածքները Դոնեցկում եւ Լուգանսկում, պարզվեց հետեւյալը, որ այդտեղ գտնվող բիոլաբորատորիաներում փորձարկվում էր կենսաբանական զենք, այդ թվում խոլերայի, ուրեմն հարուցիչներով, այդ թվում ուրեմն տարբեր միջատների միջոցով համավարակներ, ուրեմն կազմակերպելու փորձեր եւ այլն եւ այլն, եւ հիմա Վրաստանում տեսեք շատ մեծ շարժում է բարձացվել, որովհետեւ պարզվեց, որ Վրաստանում այդ խոզերի վարակը, հա, խոզերի ժանտախտը, թռչնային ժանտախտը, դա ուրեմն Վրաստանի այդ Լուգարի այդ հանվան հայտնի լաբորատորիայում փորձարկումներից պարզվեց, որ դրանք դուրս են մղվել, եւ եթե հիշում եք, հենց խոզերի ժանտախտը մի քանի տարի առաջ Վրաստանից տեղափոխվեց Հայաստանի հյուսիս, հետո տարածվեց ամբողջ Հայաստանով, եւ խոզերի գլխականակը Հայաստանում մի քանի օրվա մեջ կրճատվեց երկու անգամ։ Նույնը թռչնի գրիպը, հա, թռչնի գրիպը, երբ որ նույնպես մի անգամից Հայաստանում թռչնաֆերմաները կամ անհատական գյուղացիների այդ տնտեսություններում թռչունները սկսեցին սատկել հազարներով, եւ դա պարզվեց էլի ուրեմն այդտեղից եկած վարակ էր։ Այսինքն նույնը Հայաստանում, դուք տեսեք ամենապաշտպանված երևի տարածքը, գնացեք նայեք այդ Ավանում գտնվող բիոլաբորատորիան, փշալարերով չորս կողմը փակ, ոչ մեկ ոչ կարող է մտնել, ոչ կարող է դուրս գալ, եւ ուրեմն նույնպես հասկանալի է, որ այդտեղ ամերիկացիները պետք է անեն այն, ինչ որ անում են ուրիշ տեղեր, որտեղ փաստ է, որ այդ բիոլաբորատորիաները գտնվում են Պենտագոնի ֆինանսավորման վրա, եւ եթե դա բանակն այսպես ասած պաշտպանության նախարարությունն է Ամերիկայի ֆինանսավորում այդ լաբորատորիաները, նշանակում է, որ այդ լաբորատորիաները կատարում են պաշտպանության նախարարության պատվերը։ Եվ շատ մի տարօրինակ բան եղավ, երբ որ ուրեմն Հայաստանում մոլեգնում էր այդ համավարակը, ուրեմն տեսեք, հարցում կատարեցինք, եւ պարզվեց, որ ամերիկյան բիոլաբորատորիայում 600 հայ զինվոր տարել են եւ ստուգել են այդ օմիկրոններ, թե այն ժամանակ, որ դելտաներ, ալֆաներ արդեն չեմ հիշում, որ տարատեսակներ կովիդի տարել են, ստուգել են կովիդի վերաբերյալ 600 զինվոր, ինչու զինվոր, ինչու ասենք ոչ թե ցանկացած ասենք մեկին, որպեսզի օգնեին, հա, այլ զինվոր, դա նշանակում է, որ այստեղից վերցնում են բիոմատերիալ երիտասարդ տղաների 18-ից 20-22 տարեկան, առողջ, որտեվ բանակում ուրեմն պետք են առողջ, հա, երիտասարդ, ուրեմն այդ բիոմատերիալը այստեղից վերցվում է, եւ ուրեմն մենք գիտենք փաստեր, որ բիոլաբորատորիաների միջոցով այս կամ այն ազգի բիոմատերիալը ուղարկվում էր Ամերիկա, եւ այդտեղ ուրեմն ուսումնասիրվում էր։ Մի խոսքով, հայտարարությունները այն մասին, որ Ամերիկայի բիոլաբորատորիաները զբաղվում են կենսաբանական զենքով, որը ուղված է կոնկրետ ազգի դեմ, կարող է ուղված լինել, ասենք, ազգային պատկանելություն ունեցող մարդու դեմ, որովհետեւ հաշվարկվում է, թե այդ մարդիկ ինչ հիվանդությունների ավելի շուտ են նրանց սպանում կամ թուլացնում եւ այլ, կամ ուրեմն ուղվում է տնտեսության դեմ, օրինակ խոզերի գլխականակի ոչնչացում, թռչունների ոչնչացում, հա, չգիտեմ, այս կամ այն բույսերի ոչնչացում, ուրեմն սա շատ վտանգավոր իրավիճակ է, մակում է հարցը բարձացվել,
Եվ ուրեմն պետք է իհարկե Հայաստանից այդ դրանք պետք է վերանդվեն, եթե մենք ուզում ենք լինենք իսկապես ինքնիշխան պետություն, ապա մեր տարածքում նման լաբորատորիաները պետք է օրը առաջ փակվեն։ Ինքնիշխան Հայաստանը որոշել է սերտ հարաբերություններ հաստատել Թուրքիայի հետ, արդեն փոխադարձ շնորհավորանքներ են հնչում Էրդողան, Նիկոլ Փաշինյան եւ հեռախոսազրույցում, հա, մասնավորապես Թուրքիայի նախագահի եւ Նիկոլ Փաշինյանի ազդարարվեց, որ պետք է շտապ բացել ճանապարհը երրորդ պետությունների համար։ Ինչու է այսպիսի արագություն եւ թափ հաղորդում հայ-թուրքական հարաբերությունների կարգավորմանը ըստ իրենց խաղաղության եւ կայունացմանը եւ ինչ հետեւանքներ է ունենալու։ Եթե լիներ ազգային իշխանություն, որը որ իսկապես ներկայացներ Հայաստանը, ապա Թուրքիա այդ փոխհարաբերությունները, մենք ասենք, այո, հարևան երկիր է եւ մենք ունենք մի շարք խնդիրներ այդ երկրի հետ, որոնք պետք է լուծվեն եւ պետք է ուրեմն այս կամ այն ձևով ինչ-որ հարաբերություններ ունենալ։ Բայց մենք գիտենք, որ այստեղ դրածոններ են, կամակատարներ են եւ արտաքին կառավարմանն է տրված Հայաստանը։ Հետեւապես մենք գիտենք, որ Թուրքիան պարզապես թերադրելու է իր խաղի կանոնները, ինչպես դա եղել է 1918-ից 20 թվականներին Թուրքիան էր թելադրում խաղի կանոնները եւ ուրեմն պայմանագրեր էին համապատասխան ստորագրվում Թուրքա հաճո Թուրք Հայաստանը դնելով Թուրքիայի գաղութի դիրքի մեջ, նույնը այսօր Թուրքիայում սովորած, ավելի ճիշտ, չգիտես ինչ սովորած Ռուբեն Ռուբինյանը այսօր ուզում է Թուրքիայի հետ ինչ որ հարաբեր, երևի նա իր այնտեղ սովորածը ուզում է այսօր ներդնել կյանքի մեջ եւ մենք գիտենք, թե ինչ է նշանակում Թուրքիայում սովորելը, մենք հասկանում ենք այդ ամբողջ խաղը։ Դրա համար հույս եմ ասում, որ մենք Թուրքիայի հետ ունենք բազմաթիվ խնդիրներ, որոնք պետք է լուծվեն, սկսած նրանից, որ Թուրքիան շրջապակում է Հայաստանը արդեն 30 տարի, վերջացրած այն նրանով, որ մենք ունենք Թուրքիայում հսկայական մշակութային ժառանգություն, մենք ունենք այդտեղ ուրեմն չլուծված իրավական խնդիրներ, մենք ունենք ցեղասպանության հետևանքներ եւ այլ եւ այլն, եւ բայց սակայն ես չեմ կարծում, որ այսրանք, ես ոչ թե չեմ կարծում, վստահ եմ, որ դրանք երբեք նման հարց չեն բարձրացնի եւ նման խնդիր չեն լուծի։ Պաշտպանությունից մինչեւ առողջապահություն ոմենտեղ խնդիրներ է, հա, ինչի մասին մենք արձանագրում ենք, խոսում ենք, նշում ենք, որն է լինելու ելքը, պարոն Աբուխանյան, ընդամենը երկու շաբաթ անց դիմադրություն շարժում օրինակ առաջարկում է, որ վարչապետի Թեկնածու, այսպես ասած, պետք է ներկայացնեն, համենայն դեպս այդպես են ասել։ Ինչ կասեք այս մասին, որովհետեւ մինչեւ այս պահը չի ուրվագծվում, ով կարող է լինել, հա, այլընտրանքային վարչապետի Թեկնածու։ Դա ընդհանրապես որևէ նշանակություն չունեցող հարց է։ Ну, նախև առաջ ճիշտ ասած, այդ շարժումը, եթե ներկայացներ վարչապետ այն ժամանակ, երբ որ գնում էր դեպի իշխանապահություն, դեռ կհասկանայինք։ Հիմա մենք տեսանք, որ ուրեմն նման որոշորթե հարց օրակարգում գոնե այդ ուժի կողմից չի նշмарվում, եւ ընդհանրապես անձերը չէ, որ կարևոր են։ Կարևորը այն ծրագրերն են, որոնք պետք է իրականացնեն անձերը, այն գաղափարները, որոնք պետք է իրականացնեն։ Եթե կլինի գաղափար, անձը կգտնվի։ Կարևորը գաղափարն է, այդ գաղափարը մենք չենք տեսնում։ Կարևորը ծրագիրն է, այդ ծրագիրը, այդ ձեր նշած անդիմադիր խմբավորման մոտ մենք չենք տեսնում։ Դրա համար նրանց ուրեմն այդ խոստումը կամ, չգիտեմ, առաջարկը իրենց կողմից ինչ-որ վարչապետի Թեկնածու ներկայացնելը, ճիշտ ասած, ես այսպես այս պահի դրությամբ լուրջ չեմ ընկալում։ Ուժեղ Հայաստան-Ռուսաստանի հետ հանրամիության շարժումը օրերս է հանդիպում ունեցավ նաև Ամերիկայի Ղրիմի բարեկամներ խմբի ակումբի ղեկավարի հետ ու նաև երիտասարդ կառույցի անդամների հետ, կուզեի այս մասին, հա, մի փոքր փակագծեր բացեք հանդիպման մասին, որոշումների մասին։ Դե մենք ինչ ասում ենք, անում ենք, մենք մի քանի երկու շաբաթ առաջ ձեր հետ այստեղ զրուցելիս ասացինք, որ ստեղծում ենք երիտասարդական թև, երեք արդեն այդ թևը ստեղծված, հանդիպում էր ունենում շատ մի հետարքիր մարդու, կինոռեժիսոր, Ամերիկայի Միացյալ Նահանգներում Ղրիմի բարեկամների ակումբի ղեկավար
որը ունի լրիվ այլ պատկերացումներ քաղաքականության մասին, Ամերիկայի ղեկավարության մասին, ռուս-ամերիկյան հարաբերությունների մասին, Ղրիմի, ճանաչում է Ղրիմը որպես ուրեմն մի երկիր, որը իր հանրաքվեով, ազատ հանրաքվեով միացել է իր ուրեմն մայր երկրին Ռուսաստանին, եւ ուրեմն ունի այդպիսի տեսակետներ, եւ մեր երիտասարդական թեվի ուրեմն ներկայացուցիչները հանդիպել են, տվել են հարցեր, ստացել են պատասխաններ, եւ այսուհետ նման աշխատանքը նույնպես կլինի մեր օրակարգում, որպեսզի մեր երիտասարդները քաղաքական այսպիսի ուրեմն իրական քաղաքականության հետ շփվեն եւ այդ իրական քաղաքականության մեջ կարողանան ճիշտ կողնորոշվել, բացի դրանից երկրի կլինեն ակցիաներ, կլինեն գործողություններ, բայց կարևորը փաստն է, որ արդեն ստեղծվել է մեր շարժման երիտասարդական թևը։ Տեղակին, որ շարժումը պատրաստվում է բավական մեծ, հա, մասշտաբով նշել, օշականի ազատագրման հետ կապված խնդիր, որը 195-ամյակն է, եթե չեմ սխալվում, ինչով է այս, այսպես ասած, իրողությունը պատմական կարևորում եւ ինչու որոշեցիք նշել։ Օշականի ճակատամարտն էր, բայց ազատագրվում էր Էջմիածինը, Սուրբ Վանքը։ Դե գիտեք, հայտնի է, որ 1827 թվականի օգոստոսին պարսկական զորքը ուրեմն ներխուժեց Հայաստանի այս հատվածը եւ ուրեմն շրջապատեց Էջմիածինը, որպեսզի այն գրավի։ Էջմիածնում գտնվում էր շատ փոքր ռուսական կայազոր, որը չէր կարող պաշտպանել Վանքը, եւ ուրեմն օգնության եկան էլի ոչ մեծ ուժեր, որոնք տեղակայված էին Ապարանում, եւ ուրեմն այդ ջոկատը գեներալ Կրասովսկու ղեկավարությամբ ճակատամարտ տվեց, 9 ժամ ճակատամարտ տվեց, որը կոչվում է օշականի ճակատամարտ, բայց ճակատամարտի արդյունքում փրկվեց Էջմիածինը, պարսիկները նահանջեցին, ուրեմն անցան Հրազդան գետը, եւ ուրեմն Երևանի բերդի մոտ։ Իսկ Էջմիածինը փրկվեց, բայց 1187 ռուս զինվորի կյանքի գնով, ասեմ, որ նաեւ այդ ամենի մեջ մեծ դերակատարություն ունեցավ մեր ուրեմն շատ փառապանց կաթողիկոս Ներսես Աշտարակեցին, որը ամեն ինչ արեց, որպեսզի փրկի Էջմիածին եւ փրկեց, օգնության կանչելով մեր ուրեմն բարեկամներին, մեր դաշնակիցներին։ Եվ սա, կարծում եմ, շատ կարևոր մի դրվագ է եւ մեր պատմության, հա, եւ հայ-ռուսական հարաբերություններում։ Պետք է մարդիկ իմանան, որտեւ այսօր դպրոցներում դա չեն անցնում, անթամենը 195 տարի, դա շատ փոքր հատված է պատմական կտրվածքով, 195 տարի առաջ տեղի ունեցել այսպիսի մի սխրանք։ Մեր կամավորները, այդտեղ կար կամավորների 100-յակ, եւ նույնպես մեր կամավորները մասնակցեցին այդ գրվին, եւ մենք պետք է դա նշենք, մենք պետք է նշենք այն հերոսներին, որոնք ընկան, այն հերոսներին, ովքեր պայքարեցին, այն մենք պետք է անպայման Ներսես Աշտարակեցու այդ պայծառ կերպարը եւս մեկ անգամ մեր երիտասարդների համար բացահայտենք։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Ես էլ եմ շնորհակալ։